Մեր երկրում կարելի ասել են ոլորտնա, որը որ երկար տարիներ բացի թողի վիճակում ա եղել։ Ասում եմ, եթե իմ հետ համաձայն չեք, դիմումը գրեք, գնացեք։ Իր հայտնի արտահայտությունն է, կառավարությունը ես եմ։ Իմ վարած քաղաքականության հետ պիտի հաշտվի ես։ Բայց լավագույն մասնագետները մեր երկրում պետական ապարատ չեն մտնում աշխատելու, որտեղ կներես չեն կիսում քո գաղափարները։ Փետրվար-մարտին ասում ինչ եք անելու այդ 10,000 դրամը, բայց ապրիլի 1-ից հասկացա, որ էլի իր ընտրազանգվածի որոշակի տոկոս կազմելու են այն մարդիկ, որոնց թոշակը բարձրացրել է։ Հիմա ասում են սա մենք պատրաստ չենք։ Աշխատավարձ չի բարձրացել, ոչ մի կրեդիտ չենք ստանալու սրա դիմաց եւ մեզ անընդհատ ծանրաբեռնում են նոր վարչահայկական գործերով։ Չգիտակցված, անմեղսունակ, անգործությունը։ Մարդիկ պետական ապարատներում կոֆե են խմում, առավոտից երեկո համակարգիչների առաջ լուրջ դեմքով Facebook են թերթում, լայքեր են դնում, սրտիկով նկարներ են անում հաճոյանալու համար։ Հասկացել ես կադրերը տեն վատը, տեղում կան կադրեր, բարեխիղճ աշխատողներ, իրանց աճացրու, նոր կադրեր ընդունի, თუ իրանք աճեն զարգանա։ Համարա արվել դա։ Ես չէի լսել ճիշտ ասած։ Իր Facebook-ում գրառումն է մի քանի օր առաջ։ Ես այդ Նյարդերը խնայում ես։ Բլոկավորված է այդ էջի մոտ, դրա համար ես խնայում ես։ Դա կտրել էին իմ ընկերներ, ես ամաչում էի պատասխանում, ես ինչա ձեր երկրի ղեկավար ինչա գրում, հոգևոր առաջնորդին ու շատ հայտնի, եթե չեմ սխալվում, էջեր, հա, New York Times-ն էր, շատ լրատվականներ սա տարածել են։ Սյոբ ջան, քո մասնագիտությունից ելնելով ու այն հարցը, որը որ մեր պետության գլխին սենց ասած կախված է, առողջապահության, անվտանգության, առողջապահության ապահովման, առողջապահության ոլորտի մասին առհասարակ, չէ՞, կարելի է երկար ու բարակ խոսել։ Այ դրա մասին կուզենամ մենք միասին խոսենք այսօր։ Հովիկ ջան, շնորհակալություն հրավերի համար։ Առողջապահության հետ կապված շատ մեր երկրում կարելի ասել են ոլորտնա, որը որ երկար տարիներ բացի թողի վիճակում ա եղել ու առողջապահության ոլորտով զբաղվողները, այսինքն հենց առաջին պատասխանատուները, նախարարները ավելի շատ հետապնդել են իրանց անձնական շահը, ինչպես շատ ոլորտներում, քան թե համակարգի առողջացումը, այո, քան թե համակարգ ստեղծելը, համակարգը առողջացնելը եւ այլն։ Այս պահի դրությամբ առողջապահական համակարգը կոլապսի մեջ է։ Վերջերս գիտեք, որ ես դրա անունը դրել եմ նախընտրական կաշառք։ Նախընտրական կաշառքի ձև, հա։ 2026 թվականի հունվարի 1-ից դարձրեցին առողջապահության ապահովագրությունը անվճար մեր երկրում ու համընդհանուր անվճար առողջապահության ապահովագրական համակարգ կներես որ ընդհատում են, բայց 65+ այո, երկու շերտի համար առանձնացրեցին 65+ եւ այն մարդիկ, որոնց աշխատավարձը 200,000 դրամ եւ ավելի է։ Սա ընդհանուր 1 միլիոն մարդ է վերաբերում մեր երկրում։ Այսինքն այդ կատեգորիային պատկանում է 1 միլիոն մարդ։ 1 միլիոն։ Այո, մյուս 2 միլիոնի սա չէր վերաբերում եւ որպես նախընտրական կաշառքի յուրովի ձև էս մցրեցին 2026 թվականի հունվարի 1-ից։ Սրա արդյունքում համակարգը առանց այդ էլ ոչ կենսունակ համակարգ էր, որտեղ գիտենք, պոլիկլինիկաներ կան, գյուղերում կան ինչ բուժկետներ, ամբուլատորիաներ եւ այլն, որոնք որ պատրաստ չէին ընդունել մարդկանց այդքան հոսք։ Եվ մարդիկ միանգամից սա տեսնելով, սա իմանալով գրոհեցին կարելի ասել հիվանդանոցների վրա։ Ու հենց վարչապետն էլ ասում էր հանկարծ չգրոհեք հիվանդանոցների վրա, պատրաստ չենք։ Ձեր համար անում ենք, բայց հանգիստ, ժորժ քիչ, հա, չգնաք, հա։ Բայց դե մարդիկ, որ գիտեն, որ պիտի անվճար վիրահատություն ստանան, անվճար դեղորայքներ ստանան կամ չգիտեմ, բուժօգնություն, այդ խմբի մարդիկ իրանք գիտեին, որ դա լինելու է ու գնացին։ Ու ինչ տեղի ունեցավ, համակարգը պատրաստ չէր։ Առաջին բժշկական օղակը մեր երկրում որ կա, դրանք պոլիկլինիկաներն են, բուժամբուլատորիաներն են եւ այլն։ Իրանք պատրաստ չէին։ Իրանք չունեն այնպիսի կադրեր, որոնք որ կարող էին աշխատել այս հսկայական հոսքի հետ։ Իրանց կողմից, երբ որ, ասենք, չգիտեմ, 70 տարեկան տատիկը գնում է կամ պապիկը գնում է այնտեղ, որ ստանա թուղթ, որ գնա վիրահատության, դառնում է այդ process-ը երկար ձգձգվող։ Իրանց անընդհատ ասում են, այս կաբինետ գնա, այն կաբինետ գնա, որտեղ մարդիկ պատրաստ չեն, չգիտեն ով է պատասխանատու, որ այդ թուղթը գրի, որ մարդը գնա վիրահատության, մարդը գնա դեղ ստանա։ Ու այս քաշքշուկի, բյուրոկրատական քաշքշուկի մեջ տատիկներն ու պապիկները կարելի ասել ուժասպառ, հոգնած, հազիվ ստանում էին իրենց թուղթը օրեր անց, հա, ու գնում գրանցում էին վիրահատության, որն էլ տևում էր շաբաթներ։ Այսինքն մինչև իրանց հերթը հասնի։ Այո, մի հատ էլ ընդեղ էին սպասում եւ այլն, արդյունքում ինչ արեցին։ Սրա նպատակը որն էր, արագ
ինչ որ կոլապսի ենթարկեցին համակարգը, արագ ինչ որ փոփոխություն մտցրեցին, անընդհատ ինձ զանգեր են գալիս, հաղորդագրություններ են գալիս շատ հարգված բժիշկներից, բուժքույրերից, հատկապես առաջին օղակի աշխատող, հա, որ ասում են մենք պատրաստ չենք, առանց այդ էլ մեծ ծանրաբեռնել են վարչարարական աշխատանքով։ Իրանք բուն բժշկությունից բացի համակարգչով ու այդ առմետ հավելվածով այնքան վարչարարական գործ էին անում։ Հիմա էլ ասում են սա մենք պատրաստ չենք։ Աշխատավարձ չի բարձրացել, ոչ մի կրեդիտ չենք ստանալու սրա դիմաց եւ մեզ անընդհատ ծանրաբեռնում են նոր վարչարարական գործերով։ Այսպես որպես կաշառքի ձև իրանք մտցրեցին ու ես կարծում եմ իրանք ընտրազանգվածի մեջ որոշակի տոկոս նաեւ սա ապահովեց։ Որոշակի տոկոս հաստատ ապահովել է, ասենց մի հատ կենցաղային մեջ բերում անեմ, վերջերս մի տիկնոջ հետ փողոցում զրուցում էինք, ու երևի 70 տարեկան կամ պլյուս կլիներ, այդ թվում ընտրություններից երևի մի ամիս առաջ էր, որ խոսում էինք, ասեց փայլուն է այս ներդրված համակարգը, ես վերջի 20-30 տարին աչքի խնդիր ունեի, հիմա գնացել եմ անվճար բանը, աչքս վիրահատել են, ես շատ շնորհակալ եմ, ասում եմ, բայց գիտես, որ այն ինչը որ քեզ մատուցվել է, որպես կներեք արտահայտությանս ադալժենի, դա ոչ ոք իր տնից կամ պապիկի տնից չի բերել ու ձեզ նվեր չի արել։ Այո։ Առողջապահության ապահովությունը կառավարության ուղիղ գործառույթն է։ Այսինքն դա նշանակում է, որ այդ կառավարությունը ու առհասարակ ցանկացած կառավարություն, ցանկացած երկրի, չէ, իր ուղիղ գործառույթն է, նա օր ու գիշեր պիտի աշխատի ու դրա մասին ամոթել է խոսելը, չէ։ Այստեղ գալիս է մի հատ sense հետաքրքիր նրբություն կա, չէ, որ զարգացած կամ զարգացող երկրներում երբ որ կառավարությունը իր գործառույթը կատարում է, նա դրա մասին առհասարակ եթե իրազեկման խնդիր կա, իրազեկում է, եթե չէ, չի ասում, այ հələ տեսեք ես ձեր համար ինչ արեցի։ Դու անում ես այն, ինչը որ պարտավոր ես, անում ես այն, ինչը որ դեռ 3 էր պետք անել։ Ընդ որում այդ արածը ժամանակի ու տարածության մեջ այս դեպքում մեր պարագայում, չէ, արվեց ցույց տալու, որ տեսեք, թե ձեզ համար ինչ լավ բան արեցինք ու այս տիկնոջը ասում եմ, այդ շատ լավ է, էլի, նես չի, որ վատա, շատ լավ է, որ աչքդ լավ է տեսնում, այ աչքդ շատ կարևոր է, էլի, որ հիմա լավ տեսնի, որ հետագան արդեն լավ արդեն աչքի լույսով տեսնես, այն առավիրքները, ինչը որ գալու է մեր գլխին։ Հիմա առողջ մի մարդը իր աչքը ավելին է գնահատում, քան ամբողջ մի պետությունը, ազգը, հայրենիքը եւ այլն, չէ՞, սա մատուցվեց բնականաբար էլի եմ ասում, շատ լավ է, թող շատ էս էլի քիչ է, որ անում են, չէ, շատ բան կա անելու, շտկելու, բայց մոտեցումները ու մատուցման ձևը այլանդակ է, ես էլ տեղյակ եմ, շփվել եմ, մի քանի ամիս մենք էլ հիվանդանոցներում քարշ ենք եկել, այդ հիվանդանոցների եղած վիճակը ու բուժ աշխատողների ստացած աշխատավարձը ու այն ծառայությունը, որ իրանք մատուցում են, դրանք մեկը մյուսի հետ առհասարակ չի բռնում, այդ նույն կինը, որ ուրախ է, որ իր աչքը վիրահատվել է, նրա շատ պետք է այդ բժիշկը, ասենք, ստացել է դրա դիմաց արժանապատիվ, վարձատրվել է, թե չէ, բաժանմունքի վարիչները, ղեկավար կազմը այսօր զբաղված են կլավիատուրայի վրա ինչ որ բառեր, նախադասություններ, կետ ստորակետ դնելով, կլիկներ անելով, համակարգն էլ շատ ժամանակ կախում է, ասենց ասած, ինքը չի աշխատում ու ստիպված են մարդիկ բան անելու։ Ինչ վերաբերում է էլի եմ ասում, որ առողջապահությունը զարգացող ու զարգացած երկրներում, այն էլ մեր պարագայում, որ մեզ մոտ, ասենց պատմականորեն եթե նայենք, թե խորհրդային տարիներին, թե նրանից առաջ մենք շատ լուրջ բան ենք առողջապահության բնագավառում, եղել ենք եթե ոչ լավագույնը, ապա լավագույններից լավը, չէ, լավագույնների մեջ, ինչքան բժիշկներ կան, այսօր ամբողջ աշխարհում, որ հենց մեր մայր բուհում կրթություն ստացած ու իրենց փորձը ամբողջ աշխարհում տարածած, դա երբևէ խնդիր չի եղել։ Խնդիրը այսօր համակարգ
համակարգային մոտեցման մեջ է, որ այն ինչ որ մեր կառավարությունը ինչ որ բան ուզում է անի, բայց այդ անելու մատուցման ձևը միշտ մատուցվում է, որ մենք ձեզ համար այսինչ բանը արեցինք, ստեղ մի օղակ դրանից օգտվեց, այն մյուս օղակը որ տուժում է, իրանց ասում են ձեն չհանեք, թե չէ աշխատանքից կհանենք, թե չէ աշխատանքից որտեղ պետական աշխատողներ եք, դուք չեք հիվանդանոցների տնօրենները օրինակ դեպքեր կան, իհարկե մարդիկ վախեցան սրա մասին խոստով անել, ուղիղ խոսել կամ չգիտեմ, տալ ցուցմունք, հա, օրինապահ մարմիններին, որ մարդիկ են եղել հիվանդանոցների տնօրենները, բուժքույրեր, մայրապետեր, բժիշկներ, հիվանդանոցների տնօրեններն ասել են, գիտեք, չէ՞ ում պիտի ընտրեք։ Այսինքն սա ինչ է, եթե ոչ ուղղորդում, մարդու ընտրության վրա ազդել, եւ եթե չընտրեք, ինչա ձեզ սպասում։ Սա էլ արդեն սպառնալիք ու շանտաժ է։ Ուղիղ, դա ավելի վատ երբևէ մեր պատմության մեջ երբևէ չի եղել։ Այո, վախի էս համատարած մթնոլորտը մենք երբեք չենք ունեցել նախընտրական շրջան, որ ու երկրորդ բանի մասն էլ ասեմ, թոշակների բարձրացումը։ Շատ երկրներում օրենքով արգելված է, որ կենսաթոշակները, նպաստները ընտրություններից որոշակի ժամանակահատված առաջ բարձրանան։ Մեր երկրում ընդամենը 2 ամիս առաջ ապրիլի 1-ից մարդիկ ստացան բարձրացված 10,000 դրամով բարձրացված թոշակներ։ Փետրվար-մարտին ասում էր ինչ եք անելու այդ 10,000 դրամը, բայց ապրիլի 1-ից հասկացա, որ էլի իր ընտրազանգվածի որոշակի տոկոս կազմելու են այն մարդիկ, որոնց թոշակը բարձրացրել է։ Այ եթե չբարձրացներ, միգուցե իրեն չընտրեին։ Էս էլ է նախընտրական կաշառքի ձևը։ Շատ զարգացող կամ զարգացած երկրներում արգելված է ուղղակի ամիսներ առաջ կամ անգամ տարի առաջ դու ընտրությունից տարի առաջ թոշակ բարձրացնես կամ նպաստ բարձրացնես կարելի։ Դե հիմա մեր պարագայում այսօր բանը, ասենց համակարգված մենք անկում ենք ապրում, ընդ որում ցանկացած ոլորտ, ինչ ոլորտ, եթե կա մի հատ ոլորտ, որի մասին գուցե ես չգիտեմ, ասեմ, որ այս ոլորտը վերել կա ապրել, չէ, կարող է կա, ես չգիտեմ, բայց ինչքան սենց որ ապրում ես, շրջում ես, շփվում ես, տեսնում ես, ցանկացած ոլորտ ինքը համակարգված անկում է ապրում ու իմ մոտ միշտ հարց է առաջանում, դες դա էլ բան է, չէ, շնորհքի հարց է, օրինակ 10 մարդուն ինչ որ մի հատ կենսունակ բան, որը որ ինքը կարա դարձնի էլ ավելի լավը, ինքը հակառակը համակարգված դա տապալում է։ Հիմա եթե կա հնարավորություն համակարգված տապալելու, չկա արդյոք գոնե անել նենց կամ չվնասվի կամ համակարգված վերել կապրի։ Մենք ունենք մասնագետներ, ովքեր որ ունեն հնարավորություն ցանկացած ոլորտում, ես վստահ եմ, որ մենք ունենք, բայց նրանցից շատերը չեն աշխատում ու բոլոր ոլորտներում հələ որ այդ ոլորտը որ վերջնականապես չի տապալվել, մի 5-6 հոգի, երևի ցանկացած նախարարություն վերցնես, մի ընդհանուր առմամբ երևի ամբողջ անձնակազմի մեջից մի 10%-ը կամ 10-ից էլ քիչը, որ իրանց ուսերի վրա է։ Այո, ու այդ ամբողջը իրանք տանում են իրանց ուսերի վրա, որպես կարելի ասել մասնագետներ։ Հա, մահապարտի պես, նվիրյալներ են այս մարդիկ, այդ ոլորտը պահում են։ Նույնը վերաբերում է։ Ընդ որում կներես նոր կադրեր չեն իրանք։ Իրանք հնից եկել են ու Փառք Աստծո գոնե իրանց չեն ազատել աշխատանքից, որտեղ համակարգը կփլուզվի։ Այդ մի քանի մարդիկ իրանց ուսերի վրա այդ համակարգը տանում են առաջ։ Տանում են։ Հիմա այդ համակարգը տանելու այստեղ միշտ երկու բան կա, չէ, զուգահեռ կամ գիտակցված տապալումը կամ չգիտակցված անգործություն։ Հիմա մեզ մոտ ինչն է գիտակցված տապալումն է, թե ուղղակի պատասխանատուները բութ են, անտաշ են, անտեղյակ են, անգրագետ են կամ կիսագրագետ են։ Առաջին վերևի մակարդակը չկա։ Ճիշտ է, երկու տարբերակի մեջ է ընտրությունը։ Իմ կարծիքով երկար տարիներ ինձ համոզում էի, փորձում էի լավատես լինեի, որ չգիտակցված իրանք անգործության են մատնվել ու չգիտակցված համակարգերը փլուզվում են, տապալման են տանում։ Բայց վերջին տարիներին հասկացա, որ ամենաբարձր օղակներում, ամենավերևում, քանի որ շարունակ նույն մարդիկ են sense ռոտացիաներ անում, հա, իրան տեղափոխում են այնտեղ, իրան այնտեղից համակարգը մեկը տապալեց, տեղափոխվում է մյուս նախարարություն, մյուս գերատեսչություն,
արդեն սա հասկանում ես, որ ամենավերևում սա գիտակցված տապալում է, այսինքն պետական ինստիտուտները կործանվում են, տապալվում են գիտակցված որոշումների արդյունքում։ Իսկ մի աստիճան ներքև մակարդակում աշխատել եմ, տեսել եմ, ներսից եմ տեսել, այսինքն առանց տեսնել, հա, մեղադրանքներ չեմ հասցնում այդ մարդկանց, չգիտակցված, անմեղսունակ, անգործություն է։ Մարդիկ պետական ապարատներում կոֆե են խմում, առավոտից երեկո համակարգիչների առաջ լուրջ դեմքով Facebook են թերթում, լայքեր են դնում, սրտիկով նկարներ են անում հաճոյանալու համար, մի աստիճան ներքևում, իրանց վերնախավին, հա, հաճոյանալու համար եւ սուրճ են խմում։ Ամբողջ իրանց օրը ժամի 9-ից 6-ը իրանք համակարգչի առաջ գործ չեն անում։ Այսինքն դրա համար էլ էս համակարգերը այս վիճակում են մեր երկրում։ Ու երկրորդ բանը, ընտրվելուց մի քանի օր անց, վերջերս, հա, գրեց, որ հրավիրում են բոլոր այն մասնագետներին արտերկրի, հա, լավագույն 50 բուհերը, եթե չեմ սխալվում, թե այսինչ ցուցակներով լավագույն 50 բուհերն ավարտած մեր հայրենակիցներին դրսից հրավիրում եմ CV-ները ուղարկեք մեր մեյլին աշխատանքի ընդունեք պետական համակարգում։ Այսինքն սա ապուշություն է, բարի բոլոր իմաստներով։ Եթե դու ազգային անվտանգության այլ երկրի, հա, ոչ բարեկամաբար տրամադրված, թշնամաբար տրամադրված երկրի ազգային անվտանգության աշխատակից ես, ես օրինակ եթե լինեի, այդ մարդկանց տվյալները կվերցնեի, ովքեր որ դիմելու են, անցնելու են, կհասկանայի ովքեր են, կամ ինչի մասն է խոսքը։ Ես կներդնեի այդպիսի մարդկանց իմ երկրում բազմաթիվ գործակալների եւ այլն, թող գան մտնեն պետական ապարատ աշխատել։ Facebook-ով դու աշխատանքի ես հրավիրում, արտերկրում ծնված, մեծացած, հա, սովորած 50 լավագույն բուհերն ավարտած շրջանավարտների քո պետական ապարատում աշխատելու, հասկացել ես կադրերը տեն վատը, տեղում կան կադրեր, բարեխիղճ աշխատողներ, իրանց աճացրու, նոր կադրեր ընդունի, թող իրանք աճեն զարգանան։ Համարա արվել դա։ Ես չէի լսել ճիշտ ասած։ Իր Facebook-ում գրառումն է մի քանի օր առաջ։ Ես այդ նյարդերդ խնայում ես։ Բլոկավորված է այդ էջի մոտ, դրա համար ես խնայում ես։ եթե մեկը կիզվի բանը սկրին անում գցում են նոր եմ, դրա համար չեմ տեսել։ Հետաքրքիր է, ուղղակի մոտիվացիան ինչով է մոտիվացված, որ արտերկրում մեր թող հետ գան, ես մենակ ուրախ եմ, ընդ որում ինչքան շատ մարդ հետ գա Հայաստան, այնքան ավելի լավ, բայց հիմա այսօր կանգնել ասել, որ թող հետ գան, ինչով պիտի շահագրգռված այդ մարդիկ հետ գան Հայաստան, հետաքրքիր է, կամ ինչի համար, դու շատ ճիշտ ասեցիր, ասենք դու էլ, ես էլ, են մեկն էլ, են մյուսն էլ գիտենք, որ Հայաստանում այսօր երևի թե չկա նենց ոլորտ, որի լավագույն մասնագետը մենք չունենանք ստեղ, որում այդ լավագույն մասնագետը իր ոլորտի մեջ լավագույնների մեջ լավագույնն է, չէ, բայց ինքը իր գործով ուղիղ իր գործով չի զբաղվում, ստիպված հացի խնդիր է լուծում մեկ այլ ինչ որ բան անելով, սենց ասած կամ մարդուն ասում են, եթե մտնում ես այստեղ, ասես չէ, կառավարությունը ես եմ, իմ քաղաքականության հետ պիտի հաշ լինես, ես եմ, իմ որակները թույլ են տալի մասնագիտական գիտելիքներ, հմտություն, փորձառություն եւ այլն։ Թույլ են տալիս, որպեսզի ես աշխատեմ առողջապահության նախարարության այսինչ բաժնում կամ ԿԳՄՍ նախարարության այսինչ բաժնում, բայց քանի որ դու այդ բաժնի աշխատակից ես, պիտի դառնաս իրանց կուսակցության անդամ, իրանց քաղաքականության կրողը, ասում եմ, եթե իմ հետ համաձայն չեք, դիմումը գրեք, գնացեք։ Իր հայտնի արտահայտությունն է, կառավարությունը ես եմ, իմ վարած քաղաքականության հետ պիտի հաշտ լինես, բայց լավագույն մասնագետները մեր երկրում պետական ապարատ չեն մտնում աշխատելու, որտեղ կներես չեն կիսում քո գաղափարները։ Պարտադիր չի քո կուսակցության մաս դառնան, որ դու իրանց ընդունես աշխատանքի պետական ապարատը։ Վերջին տարիներին ու 18 թվից սկսած բազմաթիվ փայլուն մասնագետներ բուհերից են դուրս գալիս։ Այո, շատ կարևորագույն մասնագիտությունների շատ փայլուն մասնագետներ բուհերից են դուրս գալիս, որովհետև օրինակ ես գիտեմ մի քանի քաղաքագետների մայր բուհից, որոնց որ ասել են դիմում գրեք գնացեք։ Հիմա քաղաքագետը եթե լսարան է մտնում ու պատասխանատվություն է կրում բնականաբար մատաղ սերունդի հանդեպ ունի այդ պարտավոր է, չէ՞, նա տա գիտելիք։ Քաղաքագետին ասում են դու խոսի այն մասին, ինչը որ մեզ է ձեռնտու։
Այսինքն մարդը եթե չունենա արժանապատվություն, պիտի մտնի ու տխմարագույն բաներ ասի լսարանում։ Բայց չէ որ ուսանողը ով որ լսես, նա եկել է այդտեղ գիտելիք ստանալու, չէ, ու սկսեց ուղղորդվել։ Իսկ ինչ վերաբերում է, ասենք, մնացած ոլորտներին, էլի առողջապահությունը այն ամենազգայուն ոլորտներից մեկն է։ Բայց ես վերջերս մի բան աչքովս ընկավ, երևի թե առողջապահության նախարարն էր, կարծեմ, ինչ որ մի հատ գրառում էր արել, թե միտեղ ասել էր, սկրինը կամ մոտս, ասել էր մեր իշխանության գալուց հետո Հայաստանում միջին տարիքը բարձրացել է 76-8, թե 78-6 տարեկան են մարդիկ դառնում։ Ուսից առաջին հայացքից դա այդ արտահայտությունը լսելիս, չէ, ասենք ընդհանուր եթե ամբողջի մոտ արվի, ամբողջը բնականաբար բան ծափ կտա կանցնի առաջ։ Ու երբ որ նայում ես, ուզում ես այդ բառերը, որ կազմվել է նախադասություն, հասկանաս ինչ միտք է արտահայտում։ Առնվազն ասենք մոտ 300 տարի ինքը պիտի ապրած լիներ այդ կինը ու այդ ոլորտը սպասարկած լիներ, որ կարողանար նման արտահայտություն Այո, ու այդ մանիպուլյացիա է։ Տես կարա համեմատի օրինակ 2020-21 թվականների ցուցանիշի հետ, COVID-ը ա եղել, պատերազմ ա եղել, շատ 18-20 տարեկան մեր եղբայրներ զոհվել են այդ պատերազմում ու այդ տարիների համար վերցված կյանքի տևողության ցուցանիշը բարձր նվազել է։ Եթե շատ 20 տարեկաններ են զոհվում, մահանում, ցուցանիշը նվազում է։ Ու համեմատես լկտիաբար, ցինիկաբար համեմատես 26 թվականի հետ, ու ասես տես աճելա տարբերություն ա տվել է։ Դա աբսուրդ է։ Այնքան են մանիպուլացնում ես առումով։ Ու աճը դու չես շատ ճիշտ նկատեցի։ Աճը պիտի հարյուրամյակներով դու գնահատես։ Ոչ թե 2 տարվա մեջ անցած տարի էսպես էր, այս տարի էս։ Եկող տարի կարող ավելի վատ։ Ասենք ոնց կարա առողջապահության նախարարն է պոպուլիզմ էլի, դասական պոպուլիզմ նման արտահայտություն անի։ Վերջը ես չգիտեմ, ինքը ունի այլ երկրներում գոլեգաներ, չէ՞։ Ասենք կարող է կարթան, չէ՞, ասենք օրինակ այդ ոնց է եղել, բացի էլի այդ գաղտնիքը 8 տարվա մեջ դու ստեղծել ես մի հատ համակարգ, որ միջին տարիքի տևողությունը բարձրացրել ես միջին տարիքի տևողությունը 78-6 թե 76-8, էական չէ, բայց ասենք հարց տան էլի, ասենք եթե նման բան կա, կարելի է մաստեր կլասներ կազմակերպել, չէ՞, այո, համապատասխան որակավորումներ աշխարհից մարդկանց կանչել, ասել եք գնացեք 78-6 տարեկան, խնդրեմ, առողջապահության նախարարն է, չէ՞։ Բայց դա ասել նախադասությունը ոնց ասում մեր վարած քաղաքականության արդյունքում։ Սա մանիպուլյացիա ու ընդ որում տես ասում ես կարող է միջազգային լուրջ մասնագետներ, ձեր գործընկերները, արտերկրի պաշտոնյաներ կարդան այդ գրառումները եւ ասեն ես ինչա կատարում այս երկրում, բայց իրանք կորցրել են ամոթը։ Իմ շատ ընկերներ արտասահմանից ինչով Հայաստանը դարձավ հայտնի ու Նիկոլ Փաշինյանի էջը, որ հպարտանում էր վերջերս 1 միլիարդ դիտումանոց ռիլեր ունեմ կամ չգիտեմ, այսպես 1 միլիարդի հասնում դիտումներս։ Ինչով ինքը դարձավ հայտնի արտերկրում։ Ամոթ էի ապրում, ամաչում էի մոտավորապես 1 տարի առաջ, այս շրջանում իր գրառումների համար ուղղված հոգևորականներին։ Ու ամենահայտնի գրառումը, որ տարածվել էր ընկերներս սկրին էին արել, ինձ էին ուղարկում, թե Facebook-ը թույլ է տալիս, նաև թարգման է ստա անգլերեն, իր գրածը, Դա վերաբերում էր կներեք իհարկե կաթողիկոսին, որ առաջարկում է, ասում է, արի ապացուցեմ, որ ես թլպատված չեմ։ Ընդ որում իրան այդպիսի բան չեն ասել։ Դա կտրել էին իմ ընկերներ, ես ամաչում էի, պատասխանում էի, ինչա ձեր երկրի ղեկավարը ինչ ա գրում, հոգևոր առաջնորդին ու շատ հայտնի, եթե չեմ սխալվում, էջեր, հա, New York Times-ն էր, շատ լրատվականներ սա տարածել են։ Խայտարակություն, այսինքն իրանք ամոթ չունեն այլևս, որ միջազգային գործընկերները ինչ կտեսնեն իրանց գրառումների հետ կապված։ Դե այստեղ արդեն գալիս է հաջորդ հարցը, որ իրանք նպատակ չեն հետապնդում միջազգային գործընկերների մոտ ներկայանալու որպես արժանապատիվ մարդ կամ ասենք պատասխանատու ղեկավար, այլ իրանց առաջ դրված է խնդիր ու այդ խնդիրը լուծում են։ Այդ խնդիրն էլ ինչն է տապալել ամեն ինչ, վերից վար ամեն ինչ տապալել, վերջում լուծարել պետությունը որպես այդպեսին։ Ընդ որում պետությունը դա իրավական ձևակերպում է, այստեղ խնդիրը գնում է մեր որպես ազգ ու որպես հայրենիք։
Այս սրանք են, այս կատեգորիաներն են կարևոր, չէ՞, թե պետությունը իրավական ձևակերպում է, կատեգորիա է, դրա մասին չի խոսքը։ Այսինքն մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, մենք գործ ունենք մի կառավարության հետ, որը որ փոխարենը իր ղեկավարած երկիրը փորձի դարձնել, ասենք, չգիտեմ, զարգացող կամ զարգացած ինչ որ մի ոլորտում կամ տարբեր ոլորտներում առաջընթաց գրավելու բան ունենալու, ինքը Հակառակը, ուղիղ դրա հակառակն է։ միշտ դրա ինչի մասին կարելի է խոսել։ Վերջերս քո հարցազրույցն էի նայում, հա, քո խոսքն էի լսում, էջումս տեսա, որ ասում են շատերին թվում է, թե ես որ ասում եմ, հայրենիք չենք ունենալու, ազգային արժեքների վրա ուղիղ հարձակում։ Շատերին թվում է, որ sense ինչ որ հուզական, հա, վատ բան ես ասում, որը որ հերրու է իրականությունից չի լինելու, մշուշոտ է դա որ կլինի թե չէ։ Բայց իրականում եթե հետ գնանք մի քանի տարի առաջ, որ ասենք Արցախը հայաթափվելու է, 5000 ամյա հայկական Արցախը հայերենը։ Գլուխը ծեծելու է։ Այո, կասին իսկ գիժես դու ադրբեջանական թեզ ես տանում, բայց փաստացի եղավ, չէ՞, ու ինքը ինչ ասեց։ Դե մերը չի էլ եղել Շուշին դժգույն դժբախտ քաղաք է, նույնն էլ կասի, ինչ պետություն չենք ունեցել, ինչ պետություններ է ասում, որ Հայաստանը մերն է։ Հա, ստե ասում ուրիշ ազգեր են ապրել, միշտ այդ թեզը արդեն հետևել է, հետևողական կտանի առաջ մարդկանց գիտակցության մեջ 2013 թվականին ես վերջերս տեսա, այս մոտորերն էր 13 թվի, ես մի գրառում էի արել, որ այն ինչ որ այսօր կատարվում է Հայաստանում, սա մոտ ապագայում կհանգեցնի նրան, որ մենք կկորցնենք Արցախը ու հարցը Հայաստանը ինչ կարգավիճակ կունենա։ Այդ ժամանակ ինձ շատ մոտիկից ճանաչող մարդիկ, իրավաբաններ, պատմաբաններ, քաղաքագետներ ինձ ասում են դու ոնց ես նման բան ասում, դու էդ իշքան չես սիրում ու էդ իշքան ես թերագնահատում մեզ, որ նման բան ես ասում։ 18 թվին այդ նույն մարդիկ հերթով իրար հերթ չտալով բանը արդեն զանգում էին, ես այդ ժամանակ ստեղ չէի ապրում, զանգում էին, ասում էին այն ինչ որ ասում էր, ոնց որ թե իրականություն է դառնում, իսկ 44 օրյայով պայմանավորված դա դառավ իրականություն։ Մի բան մենք երեք խոսում էինք Նարեկի հետ, ասում եմ քաղաքական հոտառությունը լավ բան է։ Եթե դու տեսնում ես մի քիչ ավելին, քան մնացածը, խոսում ես, դու դառնում ես այլ մոլորակային, էլի, դա ասում են դու ինչի՞ց անընդունված կերպար ես, էլի, արդեն հասարակության մեջ սիրում ես, չես սիրում, չսիրել ես ո՞րն է։ Հիմա մենք ինչ ունենք մենք ռեսուրս քո օրինակ կոնկրետ ոլորտում, որ sense տրվի հնարավորություն մենք այդ ոլորտը վերցնենք ու ինչ ժամանակապետ, որ առողջապահության ոլորտը sense դառնա փայլուն աշխատող ոլորտ։ Առաջին հերթին, եթե ուզում ենք փոփոխություններ անենք, թիվ 1 բանը, եթե ուզում ենք փոխել, դա պիտի լինի իշխանությունը։ Մեր կենտրոնական իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ պիտի փոխվեն, պիտի հեռանան։ Եթե մենք ուզում ենք փոփոխություններ համակարգերում, առաջին հերթին այս պարագլուխները պիտի դուրս գան իշխանությունից, պիտի թողնեն իրենց զբաղեցրած աթոռները եւ հեռանան։ Հակառակ դեպքում որևէ լավատեսական նշույլ անգամ այլևս չկա։ Եթե թույլ տրվի այս մարդկանց եւս 5 տարի կառավարել, քո ասածը ցավոք սրտի իրականություն է դառնալու։ Ինչ վերաբերում է առողջապահությանը, այո, հնարավոր է փոփոխություններ բերել, հենց տեղի կադրերով։ Մենք ունենք հրաշալի կադրեր, ովքեր շատ լավ տիրապետում են ոլորտին, բայց իրենց նեղացրեցին, իրենց ասացին եկեք դարձեք մեր քաղաքական կուրսի կրողները, իրանք համակարգից դուրս եկան, երկիրը լքեցին, շատերի հետևից այնքան ընկան, մինչև երկիրը լքեն։ Արդյունքում ունեցանք ցավալի իրավիճակ, երբ որ լավագույն կադրերը հեռացան կամ առնվազն համակարգից դուրս եկան ու գնացին մասնավոր։ Եթե տեղի ունենա այս փոփոխությունները, վստահ եմ, այդ կադրերի օգնությամբ հնարավոր կլինի մոխիրներից նորից վերակենդանացնել Փյունիկը ոնց է վերակենդանանում, որ ունենք դրա վրա մենք ունենք հնարավորություն։ Միակ բանը, որը որ հույս ունեմ, Հովիկ ջան, մեր միտքն է, ես գիտեմ ու վստահ եմ մենք ունենք տաղանդներ, ուղեղներ, ովքեր կարող են մեր երկիրը այս վիճակից հանել, առանձին համակարգերը եւս։ Այ միակ բանը, որի վրա վստահ եմ դա ու հուսով եմ կհաջողվի բոլորիս ի վերջո ուշքի գաս, թափվել ու
այս իշխանություններին հեռացնելով մեր պետության ոտքի կանգնելու առաջին քայլը անել։ Ես նաև չսպասելով, ասենք իրանց հերացմանը, ուզում եմ վերջի վերջո, ասենք հետագա մեր զրույցների ժամանակ փորձենք ձևակերպել մի հատ ճանապարհային քարտեզ, այո, ասած, որ գոնե առաջարկ տանք։ Հիմա դու այդ ոլորտի մասնագետ ես, մենք կարանք առաջարկություն անենք գոնե կառավարությանը, ասենք լավ դուք եք, եկեք, բայց գոնե այս ոլորտը, մենք ընդունակենք այս ոլորտը, պետք է ձեզ օգնություն։ Ես վստահ եմ, որ իրանք այդ կընդունեն, ես վստահ եմ, որ իրանք այդ կընդունեն, բայց ամեն դեպքում ճանապարհային քարտեզներ պիտի ունենան։ Կարելի է անել տալ։ Այո, Գոնե անենք տանք, իմանանք, որ արել ենք, տվել ենք, բայց կյանքի չի կոչվել։ այո, ճանապարհային քարտեզներ մեզ պետք է։ Ես ընկերներիս հետ աշխատում եմ որոշակիորեն, հուսով եմ կստանանք ինչ-որ արդյունքներ։ Ուզում եմ էլի առիթներ կունենանք, որ կզրուցենք դրա վերաբերյալ։ Մենք այնքան պիտի զրուցենք, մինչև այդ զրույցից մի լավ բան ծնվի։ Ինչ արդյունք կունեն։ Հա, կենացների մակարդակով չենք թողնելու, աշխատանք տանում ենք իհարկե։ Անպայման հանդիպելու ենք։ Սիրով, շնորհակալություն։